Բարի լույս, սիրելի հայրենակիցներ, այսօր ճիշտ է ոչ աշխատանքային օր է, բայց կարևոր գործ ունենք անելու եւ ես խոստացել էի, որ պրոցեսի ընթացքում անընդհատ մենք կխոսենք, այսինքն ինֆորմացիա կփոխանակենք, թե ուր ենք հասել, ինչ ընթացք ունենք։ Ուզում եմ մի հատ հասկանամ, կապի մեջ եմ, ձայնը նորմալ է, ամեն ինչ լավ է եւ շարունակենք շարժվել առաջ։ Ինչ որ Շատ լավ։ Ինձ ինչ որ նյութ են ուղարկում դեռ, որ ինչ որ մարդիկ հակաքարոզչություն են անում, հարձակումներ։ Հա, լավ, գնանք առաջ, սիրելի հայրենակիցներ։ Ուրեմն չեմ ուզում նորից այդ բանի սերիալների նման ամփոփեմ նախորդ սերիաներում ինչ ա եղել։ Գիտեք, խորհրդանում մեկնարկել է անվստահության իմպիչմենտի գործընթացը եւ երկու պատգամավոր հայտարարել են, որ իրենք Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ նախաձեռնում են այս գործընթացը։ Մինչև հիմա բոլորը խոսել են, բայց դա չեն արել, եւ երկու պատգամավոր հայտարարում են, որ իրենք սկսում են այս պրոցեսը։ Եվ այս հայտարարությունից հետո ես զանգահարել եմ երկու ընդդիմադիր մեծ խմբակցություններին, մեծ որն է, մի մեծ խմբակցություն եւ մյուս խմբակցության, երկու խմբակցություն ունենք ընդդիմադիր, որպեսզի մենք ստանանք մնացած ստորագրությունները, որովհետեւ իրենք հայտարարել են, որ առանց նախապայմանների մենք պատրաստ ենք տալ, ուղղակի թեկնածու չունենք, թեկնածու չունենք, բայց շատ ենք ուզում պրոցեսը սկսել, շատ ենք ուզում այդ փոփոխությունը տեղի ունենա, բան։ Հիմա մի քանի հարց եմ ես գրել, որ այս օրերի ընթացքում առաջացել են, ուզում եմ այդ հարցերին արագ-արագ անդրադառնամ, անգամ դանդաղ չեմ խոսելու, խոսելու եմ արագ։ Ուրեմն մեկնարկի պահից սկսած ակտիվ, ես կասեի, չգիտեմ, այլանդակ հակաքարոզչություն է սկսվել, որը ես բնականաբար սպասում եմ, ես գիտեի ինչի մեջ եմ մտնում, ես գիտեի դա տեղի ա ունենալու, եւ բնականաբար հարձակումները բոլոր կողմերից են, թե իշխանական, թե ոչ իշխանական, եւ ապշած եմ, որ ոչ ոք չէր մտնում այս պրոցեսի մեջ, ոչ ոք չէր ստանձնում այդ պատասխանատվությունը, եւ հիմա բոլորը ինչ որ բաներ են ասում։ Շատ լավ է, ասեք, ասեք, հիմա այդ ասած բաների մի մասին կփորձեմ անդրադառնալ։ Նախ ուզում եմ ասել հետեւյալը, որ իմպիչմենտի գործընթացից խոսվել է 2024 թվականի մայիս ամսին, երբ որ Բագրատ Սրբազանը փողոցում հազարավոր մարդկանց հավաքեց, այդ ժամանակ է խոսվել, բայց այն չեղավ։ Այդ պրոցեսը չիրականացվեց։ Ինչու այդ պրոցեսը չեղավ եւ չիրականացվեց։ Որովհետեւ, սիրելի հայրենակիցներ, ընդդիմությունը չուներ 36 ստորագրություն։ Սակայն ընդդիմությունը չկանգնեց ու անկեղծ ասի, սիրելի ժողովուրդ, մեր խորհրդարան բերած թիմից մարդիկ են պակասել։ Կներեք մեզ, չասեց։ Մինչև հիմա էլ տենց մոտավորապես, բան, լղոզված է այս թեման, հասկանում եք, անկեղծություն չկա այս մասով։ Եվ իրենք ունեն 34 ստորագրություն, որը բավարար չի սկսել իմպիչմենտ։ Հետո սկսվում է, արթուն ենք, նախաձեռնություն կա, շարժում կա, իրենց կողմից Էդգար Ղազարյանին եւ Նարեկ Մալյանի կողմից նամակներ են ուղարկվում բոլոր պատգամավորներին, որ իմպիչմենտ սկսեք, պատասխանում են Հայաստան խմբակցությունից եւ Պատիվ ունեմ խմբակցությունից։ Պատիվ ունեմն ասում է, առանց նախապայմանների կտանք, ահա մեր ստորագրությունները։ Հայաստան դաշինքից ասում են, եթե 8 ստորագրություն լինի, մնացած մենք ստորագրությունները մենք կտանք, մնացած 28-ը, եւ բայց չունեն ստորագրություն, այսինքն 36 չկա։ Եվ ես արդեն պատմել եմ, ոնց ա եղել, որ ինձ առաջարկել են պարոն Հովիկ Աղազարյանը եւ պարոն Հակոբ Ասլանյանը։ Եվ հիմա ինչ ա տեղի ունենում, այնտեղ բան, ինձ են փորձում բան, ձեռ առնել, առաջադրող պատգամավորներին, վայ, բան, Սանդուր ջան, բայց մինչև այդ երկու ձայնը, որը ընդդիմությունը չուներ, չկար։ Հիմա մենք բերել ենք այդ երկու ձայնը, ասում ենք, ահա երկու ձայնը։ Եվ շատ կարևոր հանգամանք կա, որ Հակոբ Ասլանյանը եւ Հովիկ Աղազարյանը հայտարարել են, որ անգամ եթե մի քանի բազմիցս ասել են, էլի, որ իրենք բացառում են, որ ընդդիմության այսօրվա գործող կողմից նախաձեռնություններին կմիանան, բայց իրենք են նախաձեռնել։ Հիմա ի՞նչ ա տեղի ունենում, որպեսզի այդ պրոցեսը վիժեցվի, որպեսզի այդ պրոցեսը վիժեցվի, նա սկսում է հարձակում առաջադրող պատգամավորների վրա, որ արա լավ, արա բան, այս ինչ ա լուրջ եք ասա, դուք լուրջ բան, հա լուրջ, շատ ահավոր լուրջ ասա։ Չեք պատկերացնի ինչքան լուրջ է, որ ասենք 3 օրա խառնվել եք իրար։ Հետո արդեն թեկնածուի վրա են հարձակում, բայց ախր չէ որ հենց նա, ախր ինչու պետք է նա լիներ, բան ես իմ չգիտեմ ինչ են պատմում, ինչ են խոսում։ Այս պահի դրությամբ չկա մարդ, որ այս պահին ընթացող բանակցային գործընթացից տեղյակ է, ընդդիմադիր դաշտում։ Միակ մարդը, որ տեղյակ է ու գիտի պրոցեսները, դա ես եմ։ Դա գործի բերումով այդպես ստացվել։ Հիմա եւ ինչ են ուզում անեն, ասում են դե բանա մենք ոնց որ համաձայն չենք, բայց սա չեն ասում պատգամավորները, այստեղ շատ կարևոր է սա։ Պատգամավորները դեռ չեն ասել ոչ մի բան։ Ես սպասում եմ դեռ հանդիպման, ոչ մի զանգ չեմ ստացել եւ սպասում եմ դեռ հանդիպման։ Երեկ ամբողջ օրը անցել է, ժամանակին կար որ անհապաղ հրատապ է այս հարցը, բան ձեն-ձուն չկա։ Հույս ունեմ որ վաղը կկապվեն։ Այսօր կիրակի, այսօր էլ կապվեն ցանկացած, այս կարող եմ անջատել ու իջնել այդ հանդիպմանը, չկա, որևէ տեղեկություն չունենք։ Հա, հիմա ինչ է տեղի ունենում, այսինքն անկեղծ արձանագրում ենք, որ երկու ստորագրությունը չկար, հիմա կա, երկու ստորագրություն եկել է, եւ բոլորը ընկել են պատային իրավիճակի մեջ։ Դե որ չկա, միշտ կարելի է ասել, դե չկա, իրավիճակն այդպիսին է, դե ինչ արած, չկա, բան։ Հիմա կա ու կա թեկնածուով։ Այսինքն մինչև այդ է բոլորն ասում են մենք թեկնածու չունենք։ Մենք թեկնածու, պետք է ասենք խորհրդարանական ուժը, ասում է մենք թեկնածու չունենք, եթե կա, մենք վեց ստորագրություն տալիս ենք։ Շատ լավ, եղբայր, շատ լավ։ Հիմա կա, թեկնածուն կա, երկու ստորագրությունները կա։ Ի՞նչն է խանգարում, որ ստորագրեք, դառնաք 36, պրոցեսը մեկնարկի։ Սա պրոցեսի մասին է, որ թե ինչի չէր լինում։ Հիմա գամ իմ հայտարարություններին։ Կտրած 24 News-ից տարածում են, որ ես որ ինձ հարց են տալի, բա ինչ կարծիք ես իմպիչմենտի մասին, նման նախաձեռնություն կա։ Ես ասում եմ, որ իմ, որքան որ ես եմ տեսնում, սա Ռոբերտ Քոչարյանի խմբակցությանը բան անելու, վատ դրության մեջ դնելու բանի պրոցես է, ես այդ եմ տեսնում այդ բանը, որովհետև հա, իրար վրա էին գցում, ով ա բերել Նիկոլին, չէ դուք եք բերել Նիկոլին, դե այդ խոսել ենք սրա մասին, անիմաստ է։ Բայց ինչ ու ասում է, չի ստացվի։ Ինչի է ասում, որովհետև չկար այս երկու ստորագրությունը։ Չկար այս երկու ստորագրությունը չկար, եւ ոչ ոք չէր ուզում անկեղծ ասի, որ երկու պատգամավոր գանցել է Նիկոլ Փաշինյանի կողմը։ Անկեղծ չէին ասում, որ երկու պատգամավոր անցել է, եւ մենք չունենք սահմանադրական 1/3։ Իրականում դա խորհրդարանը ցրելու բանը հիմնավորում է, որ իմ մասին էլի խոսել եմ այդ Բագրատ Սրբազանի շարժման ժամանակ։ Բայց չեն ասում, բոլորը հարմարված ապրում են։ Երբ որ այս երկու ստորագրությունն առաջանում են եւ գալիս են ինձ այդ առաջարկությունն անում են, գալիս է սա նոր Երևան եկած հանգամանք է իրավաբանորեն ասած։ Ես այդտեղից ասում եմ, ահա, այս արդեն լուրջ է։ Այս արդեն լուրջ է եւ այո հնարավոր է։ Եվ հիմա լուրջ է ու հնարավոր է, հիմա պետք չի բանը, մի ամսվա առաջվա իմ հայտարարությունը, անցած չորեքշաբթի օրվա արած հայտարարությունը, ամեն օր բան է փոխվել։ Դրա համար ասվել, հիմա կա այդ ստորագրությունները։ Դա համար այդքան բացատրեցի ստորագրությունների պահը, էլի, որ բա ինչի է ինքը այն ժամանակ ասել, որ չի լի, այ դրա համար եմ ասել, որ չի լինի։ Հիմա եթե այս պրոցեսը ուղղված չի Ռոբերտ Քոչարյանի ֆրակցիային, կամ Ռոբերտ Քոչարյանի ֆրակցիայի կողմից ուղղված չի Պատիվ ունեմին, այլ ուղղված է իրական իմպիչմենտին, դուք ունեք թեկնածուն եւ երկու ստորագրությունները։ Գնացեք ստորագրեք։ Չեք ուզում ինձ հետ հանդիպել, խնդիր չկա։ Ստորագրեք առանց հանդիպելու։ Իմ բոլոր հրապարակային հայտարարությունները հայտնի են, իմ դիրքորոշումները բոլոր հարցերի վերաբերյալ հայտնի են։ Կարիք չկա հանդիպել, պրոբլեմ չկա, գնացեք ստորագրեք։ Անցնենք հաջորդ բանին։ Էդգար Ղազարյանը, որը նախաձեռնել, որը Նարեկ Մալյանի հետ նախաձեռնել է Արթուն ենք շարժումը եւ իրենք են լոբինգ արել, իրենք նամակներ են, չէ, գրել պատգամավորներին։ 107 պատգամավորին նամակ են գրել։ Հիմա Հովիկ Աղազարյանը եւ Հակոբ Արսենյանը այդ նամակին անսացել են եւ թեկնածու են առաջադրել։ Հիմա այդ մարդկանց ինչ եք բան անում, ինչ եք քննադատում, ինչ եք ասում։ Այսինքն դիմել եք, մարդիկ նախաձեռնել են։ Ինչ կա։ Հաջորդ ասում է, ես տեսա, որ ինքը խոսել է, պարոն Ղազարյանը, ասում է, Էդմոն Մարուքյանին ստորագրություններ տալուց առաջ զգուշավորություն ցուցաբերեք։ Այսինքն, նախ ստորագրությունները Էդմոն Մարուքյանին չեք տալիս։ Ստորագրությունները տալիս եք իմպիչմենտի գործընթացը սկսելու համար։ Այս մեկ, որը այդքան լոբինգ եք արել։ Երկրորդը, զգուշավորություն ցուցաբերեք, որ կարող է, չգիտեմ ինչ, 36 օր հավաքվի, պետք չի մուտք անել, բան, եղբայր, այդ 36-ը չի հավաքվել, չեք գալիս ստորագրեք, հայտարարել եք, որ պատրաստ եք, չեք ստորագրում։ Հիմա ասում եք, դա որ հավաքվի, չգիտեմ ինչ բան, մարդ կա, որ ինձանից լավ հասկանում է պարլամենտական պրոցեդուրաները, մարդ կա, որ ինձանից լավ գիտի սահմանադրությունը, մարդ կա, որ պարլամենտարիզմում ուժեղ է ինձանից, հա։ Ես գիտեմ ոնց կանեմ։ Եվ պարոն Աղազարյանն էլ հետը գիտի, պարոն Հակոբ Ասլանյանն էլ հետը գիտի։ Ուզում եք քննարկենք պրոցեսը, բա հանդիպում է ուզում, չէ, չկա, կքննարկենք։ Բա բնականաբար կքննարկենք։ Կորոշենք, ստորագրությունները թող հավաքվի, կտեսնենք։ Կա հունիսի 1-ին ենք մուտք անում, ասենք, Նիկոլ Փաշինյանի ծնունդն է այդ օրը, եթե չեմ սխալվում։ Հիմա հազար բան կա, բայց մի փորձեք բան անել, որ բան մենք ձեզ ասենք, բա չէ, բայց սենց, բա հա դե լավ, դες 36 հավաքենք, հա, մեկ է մյուս բանը։ Ասում այն չի ինքը դիմել քաղաքացիական պայմանագիր խմբակցությանը եւ նրանցից ուզում ստորագրություն։ Չէ, մենք լուրջ մարդիկ ենք, լուրջ բաներ ենք խոսում։ Եթե պետք է անլրջացնենք, անլուրջ բաներ խոսանք, հա, ասենք, ինչի համար ենք ընդհանրապես բան քաղաքականության մեջ։ Ես երբեք քաղաքականության մեջ անլուրջ բաներով չեմ զբաղվել։ Ինչ նշանակում պետք է մի դիմենք, այսինքն ընդդիմադիր ֆրակցիաները իրանց ստորագրությունները չեն դրել, խոսում եք քաղաքացիական պայմանագրի ստորագրություն բերելու մասին, լուրջ եք ասում։ Եթե մեկը կա քաղաքական դաշտում, ում օգտին քաղաքացիական պայմանագրից կարող է քվեարկել, էդ էլի ես եմ։ Հետևաբար, էդ էլ ես գիտեմ։ Հանգիստ ձեր գործերին նայեք։ Հաջորդը, այստեղ էլ ինչ կար։ Մյուսը, որ պրոցեսները ես տեսնում եմ, որ էլի ֆրակցիաների կողմից չի, բայց իրենց իրենց կողմնակից մամուլի, հարող մամուլի աջակիցների կողմից այս թեզերն առաջ բերվում, որ հա, դե որ կա երկու ստորագրությունը, դե շատ լավ։ Մենք չենք հավանում Մարուքյանի թեկնածուն եւ առաջարկում ենք այլ թեկնածու առաջադրել։ Մեզ հարցին անդրադառնամ։ Շատ լավ, եղբայրներ։ Դուք կարող եք այլ թեկնածու առաջադրել, օրինակ վաղը, ասել դե մենք հետ ենք սկսում, մենք ավելի շատ ստորագրություն ունենք։ Ձեր ավելի շատ ստորագրությունը մայիսից անցյալ տարվա Բագրատ Սրբազանի շարժման ժամանակներից կա։ Բայց այդ ստորագրությունները ոչ մի բան չեն կարող անել, քանի դեռ չկա այս երկու ստորագրությունը։ Այս երկու ստորագրությունը կա, որովհետև իմ թեկնածությամբ կա։ Եվ այս մարդիկ էլի եմ ասում, անգամ Հովիկ Աղազարյանը գիտեք ինձ ինչ ասել, ասում է, եթե անգամ քեզ իրանք առաջադրեն, մենք չենք տա մեր ստորագրությունները։ Էլ ոնց բացատրենք ձեզ։ Մի արեք նման բաներ։ Մի արեք նման բաներ։ Այսինքն, եթե դուք ուրիշ մարդ եք առաջադրելու, ուրեմն դուք նպատակադրված, պլանավորված, ծրագրավորված ուզում եք տապալեք Նիկոլ Փաշինյանի իմպիչմենտի պրոցեսը։ Շատ լավ։ Տապալեք։ Տապալեք, խոսանք նաև տապալումից հետո ուրեմն։ Դուք բացարձակապես ոչ մի խնդիր չունեք։ Այն մարդկանց եմ ասում, ովքեր լոբինգ են անում, ուրիշ թեկնածու բերեն։ Ես լսել եմ, ունեմ տեղեկություններ, թե ով է այդ ուրիշ թեկնածուն։ Ամենայն հարգանքով բոլորի նկատմամբ բացարձակապես։ Ես սիրելի ժողովուրդ, ուզում եմ տեղեկացնել։ Իրենց քննարկած թեկնածուն, որ ուզում են առաջադրեն, ոնց ասեմ, թե ինչ կանի այդ քննարկման ժամանակ Նիկոլ Փաշինյանը այդ մարդուն, չգիտեմ, ասենք, կարող է չսկսվի էլ քննարկում, մինչև սկսվել է այդ մարդը փախնի տեղից։ Այսինքն, եթե ուզում եք մի հատ բուլկի բերեք դեմ տակ, որ ծամեն պարլամենտում ՔՊ-ով, լավ, լավ, այդտեղ ուրեմն ոչ ես կամ, ոչ Հովիկ Աղազարյանը եւ Հակոբ Ասլանյանը։ Ուզում եք թատրոն գնացեք, ձեր թատրոնով զբաղվեք։ Մենք լուրջ մարդիկ ենք, լուրջ բաներով ենք զբաղված։ Հետեւաբար անիմաստ է ինչ որ մարդկանց թեկնածություններ փորձել, բա մենք է այս մեկին ունենք եւ շատ ստորագրություններ եւ պնդում ենք, որ այդ երկուսը գան տան։ Պնդեք, մարդիկ 5000 անգամ հայտարարել են։ Այդ մարդիկ նախապայմաններ ունեն ու հայտարարել են։ Անիմաստ է այդ մարդկանց վրա աշխատել, բաներ անելը, բան իմաստ չունի։ Իմաստ չունի։ Հետեւաբար կամ միանում եք այս պրոցեսին, կամ անկեղծ կանգնեք, ասեք, որ մինչև հիմի անիմաստ էր, որ խոսում ենք իմպիչմենտի մասին, մենք իմպիչմենտի նպատակներ չունենք, այդպիսի պլաններ չունենք, մենք գոհ ենք Նիկոլ Փաշինյանից, թող ինքը մնա աշխատի, շատ լավ է, ասենք Հայաստանն էլ արևմտյան Ադրբեջան է դառնում գնալով։ Այդ արեք, գնացեք, բան արեք ու որևէ ձևով այլևս խոսալու տեղ չեք ունենալու։ Եվ մյուսը, ամենավերջինը, շատ է շարքում, բայց ինչ մոմենտ է, ոնց վարչապետ, բան, բան ընտրությունները, բան, հիմա ուզում եմ բացատրեմ սա արդեն մեր MCL-ի հայրենակիցների, մեր ժողովրդի համար, թե Հայաստանում, թե Սփյուռքում ապրող։ Ուրեմն պրոցեսը ինչպիսին է, սիրելի հայրենակիցներ։ Պատկերացնենք իմպիչմենտի պրոցեսը հասնում է տեղ եւ իմպիչմենտ է տեղի ունենում։ Քվեարկությամբ վարչապետի փոփոխություն է տեղի ունենում։ Այն մարդը, որ կընտրվի վարչապետ, այդ մարդը լինելու է վարչապետ մինչև 2026 թվականի հունիս ամիսը, մինչև պարլամենտի նոր ընտրությունները։ Եվ լինելու է պարլամենտի ընտրություն, որտեղ պարլամենտի ժամկետը սահմանափակված է։ Ով էլ որ ընտրվի հիմա, ով էլ որ ընտրվի, կամ չընտրվի, Նիկոլ Փաշինյանը մնա, պարլամենտի ժամկետը սահմանափակ է, և պարլամենտը իր ժամկետների լրացման հանգամանքով սահմանադրությամբ պետք է գնա ընտրություններ, եւ պետք է լինեն ընտրություններ։ Բոլոր ուժերը, արտախորհրդարանական, խորհրդարանական, պնդում էին, որ չեն ուզում, որ Նիկոլ Փաշինյանը ընտրություններ կազմակերպի։ Այսինքն, ըստ էության, պատկերացնենք, եթե ես գնում եմ այս պրոցեսով եւ դառնում եմ վարչապետ, այդ ընտրությունները կազմակերպելու բեռը մնում է այդ կառավարության վրա։ Ինչ է անում այդ կառավարությունը։ Կազմակերպում է ընտրություններ, որտեղ հանձնաժողովներում տեղեր ունի ՔՊ-ն, Հայաստան դաշինքը եւ Պատիվ ունեմ դաշինքը։ Այսինքն իրանք տեղեր ունեն, բայց չեն ուզում, որ Նիկոլ Փաշինյանը ընտրություններ կազմակերպի։ Ուրիշ մարդ է գալիս, որը ոչ իշխանությանն է ներկայացնում, ոչ էլ նախկին իշխանություններին է ներկայացնում։ Ասում են, չէ, բայց ինքը всё-таки, ցես ինչ-որ բան։ Ինչ։ Այսինքն, եթե դուք անկեղծ էիք ձեր մոտեցումներում, որ չեք ուզում, որ ընտրությունները գործող իշխանությունը կազմակերպի, այդ հարցն էլ է լուծվում։ Հետեւաբար սա անցումային վարչապետ, անցումային կառավարության մասին խոսակցություն է, որը բնականաբար ռեստարտ կանի բանակցային գործընթացը։ Եվ բնականաբար պրոցեսները կգնան շատ խաղաղ ճանապարհով եւ կլինի խաղաղություն իրական։ Իրական խաղաղություն, ոչ թե ամեն օր որ կրակում են մեր գյուղերի վրա, բայց ասենք բանն է, Ալբանիայում է սուրճ ենք խմում, սուրճ։ Հա, էս էլ սրա հետ կապված։ Դեպաբար մի շահարկեք, բան առանց ընտրությունների, ինչպես կարելի է վարչապետ ընտրվի, բան առանց ընտրությունների ոնց է ընտրվում վարչապետ, ինչ մարդիկ գրում են ինձ, բայց դուք ասինքն դուք կողմ եք, հա, որ ասենք Ռոբերտ Քոչարյանի ֆրակցիայի պատգամավորները ստորագրեն եւ դուք ընտրվեք, բան։ Ես Ռոբերտ Քոչարյանի քաղաքական ուժը չեմ ներկայացնում։ Ես Հովիկ Աղազյանի քաղաքական ուժը չեմ ներկայացնում։ Ես Պատիվ ունեմի կամ Սերժ Սարգսյանի կամ այնտեղ ներգրաված Դաշնակցության որևէ քաղաքական ուժ չեմ ներկայացնում, ոչ էլ քաղաքացիական պայմանագիրը։ Եվ ես ըստ էության որևէ քաղաքական ուժի էլ չեմ ներկայացնում այդ իմաստով։ Կա կուսակցություն, որը ունի երկու պատգամավոր, այդ կուսակցության վարչությունը որոշել է, որ այս երկու պատգամավորը առաջադրեն իմ թեկնածությունը։ Եվ հետեւաբար մի ասեք, բայց դու փաստորեն օքեյ ես, հա, որ իրանք ընտրեն։ Այդ ոնց է 18 թվականին բոլորդ օքեյ, որ հանրապետականները, դաշնակները ընտրեն Նիկոլ Փաշինյանին։ Այդ ոնց է այդ ժամանակ բոլորդ օքեյ եք, հիմա տենց շատ շատ ահավոր բան է, որ իրանք բան անեն, ընտրեն։ Չենք հասել այդ փուլին, բայց ես այդ հարցերը ստանում եմ, այդ հարցերին եմ հիմա հասցեագրում։ Դրանք կարևոր հարց է, մարդիկ պետք է հասկանան, որ ոչ թե առանց ընտրությունների երկրում բան է, պարլամենտ է փոխվում բան։ Ոչ, ինչ կա, հենց այդ ձևով մնում է։ Ոչ։ Լինում է մի տարիանոց պրոցես, հետո ժողովուրդը ում ընտրում է, ընտրում է, ում ուզում է, թող ընտրի ժողովուրդը։ Եվ այդ հանձնաժողովներում մենք չենք տեղ ունենում, տեղ է ունենում Նիկոլ Փաշինյանը մեծամասնություն հանձնաժողովներում եւ տեղեր ունենում ընդդիմադիր երկու խմբակցությունները, ում դուք 21 թվական ընտրություններով ընտրել եք, սիրելի հայրենակիցներ։ Սրանք են պրոցեսները։ Տենց ոչ մի խուճուճ բան, գաղտնի բան չկա, շատ-շատ բաց է, շատ պարզ է ամեն ինչ։ Շատ պարզ, անգամ նրանք, ովքեր եթերում են, որ ամենայն ատելությամբ են խոսում իմ մասին, ասում են, որ չէ, այստեղ այլ ընտրանք չկա, պետք է միանալ այս ստորագրահավաքին։ Ամենայն ատելությամբ։ Դե ամեքը իրանց բաներով, ասենք, թող մարդ գտնեն, որ քաղաքականության մեջ է 13 տարի ու ունի միայն իրան սիրողներ։ Կա տենց մարդ քաղաքական դաշտում, կա, ունենք տենց մարդիկ, հա։ Իսկ ինչու՞ ինձ կարող են մեղադրել։ Ոչ մի բանում։ Ով կարա կանգնի Նիկոլ Փաշինյանի դեմ, մեկ ժամ ելույթ ունենա եւ ներկայացնի տեղի ունեցած բացթողումները եւ թե ինչա պետք անել։ Ես։ Դուք մտածում եք, եթե իրանց բերած թեկնածուն կարա։ Դե դու просто ուղղակի չեմ ուզում։ Լիազորված չեմ այդ անունը հրապարակելու, կարիք էլ չկա, որովհետև այդ մարդը չի առաջադրվելու բնականաբար, որովհետև չունեն ստորագրություններ։ Ընդդիմությունը չեմ կարծում, որ նման բան անի եւ վիժեցնի այս պրոցեսը եւ դառնա այս վերջին մեկ տարվա պատասխանատվությունը կիսող։ Վերջին մեկ տարվա պատասխանատվությունը կիսող։ Իսկ այս մեկ տարվա մեջ այնքան բաներ կարող են կատարվել Հայաստանը արևմտյան Ադրբեջան դարձնելու գործընթացների շրջանակներում։ Հետեւաբար սա շատ լուրջ գործընթաց է։ Չփորձեք անլրջացնել։ Առաջի օրը ամբողջությամբ փորձ է արվել անլրջացնել։ Եվ նաև բոլոր ԶԼՄ-ների խմբագիրներին եմ դիմում։ Բոլոր անկախ լրագրողներին եմ դիմում։ Բոլոր արտախորհրդարանական ուժերին եմ դիմում։ ես արդեն սել եմ հանդիպումները, նաև արտախորհրդարանական ուժերի հետ։ Աջակցեք պրոցեսին։ Ինձ մի աջակցեք։ Աջակցեք պրոցեսին։ Հետո կփոշմանեք, եթե չաջակցեք, ոչ թե ինչ-որ սպառնալիք ասա, այլ կտեսնեք, որ կա շանս, ռեալ շանս է կորցրեցիք։ Այդքան բան, դրանով եք փոշմանելու։ Ասենք, ես ինչ եմ արել, ես ինձ դրել եմ այս հարվածի տակ։ Ես եւ բնականաբար ամենաառաջինը այն պատգամավորները, ովքեր այդքան խիզախություն են ունեցել։ 5 տարվա մեջ, 4 տարվա մեջ վերջի, առաջի դեպքն է, որ երկու պատգամավոր խիզախություն ունեն, այս պրոցեսը տանեն առաջ։ Եվ ինչի ունեն, որովհետև կորցնելու բանը չունեն։ Այդ մարդիկ իրենց սկզբունքային դիրքորոշումների արդյունքում քաղաքական եւ ոչ քաղաքական հետապնդումների զոհ են դարձել։ Բոլորիս աչքի առաջ։ Այսքանը, սիրելի հայրենակիցներ, իմ ընկալմամբ ես կուտակված երեկվա օրվա ընթացքում կուտակված բաները ասեցի, բնականաբար վաղը առավոտվանից կան ծրագրեր, պրոցեսներ կան, բայց հիմա ես դրանց մասին չեմ ուզում խոսել, որովհետև չեմ ուզում դրանք որևէ ձևով կանխվեն կամ փորձեր արվեն կանխվելու։ Օրը կբացվի, դուք պատշաճ կարգով կտեղեկացվեք եւ մենք կշարունակենք այն գործընթացը, որը ձեռնարկել, նախաձեռնել, լոբինգ են արել, շատ երկար ժամանակ քարոզել են, դեռևս 1 տարի առաջվանից խորհրդարանական ուժերը եւ հետո այս վերջում արդեն նոր ձևավորված այդ նախաձեռնությունը, որի մասին արդեն խոսեցի։ Եթե հարցեր կան, կգրեք, սիրելի հայրենակիցներ, խնդրում եմ, այս տեսանյութը նաև YouTube-ում կտեղադրվի շատ կարճ անց։ Խնդրում եմ տարածել այս տեսանյութը, չխաբվեք կոմենտներով, բացարձակապես չխաբվեք։ Պլանավորված հարձակումներ կան թե YouTube-ում, թե Facebook-ում, են որ արա դու ով ես, որ ելնես բան են, որ այն մեկը բան եղավ։ Շատ լավ, շատ լավ, շատ լավ։ Մի լարվեք, մի լարվեք։ Հա, բացարձակապես այդ կոմենտներով մի դատեք մեր ժողովրդին, սիրելի հայրենակիցներ։ Ագրեսիվ փոքրամասնություններ են, մտնում են տարբեր եթերների տակ ու փորձում են կարծիք ձևավորել։ Չգոյություն չունեն, չկան, դեմք չունեն, չկան։ Այսքանը, լավ մնացեք, բոլորին լավ օր եւ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։